այս գործելավոճը, որը ընտրել է քննչական կոմիտեն եւ դատախազությունը, իհարկե ուրիշ հանգրվանի չեն կարող տանել, քան այդ դեպքերի ավելացմանը։ Խոսքի ազատության համատեքստում այսպիսի համեմատություն անենք, հա, երբ որ հնչում է իրական բռնության սպառնալիք, վիրավորանք, հայհոյանք, ընդհուպ ինչ որ իշխանության, հա, կամ սահմանադրական կարգի տապալելու իրական կոչեր, դրանք քրեորեն հետապնդելի են եւ այո, պիտի դատապարտվեն։ Բայց երբ որ երկակի ստանդարտ է կիրառվում, օրինակ իշխանության աջակիցների կողմից բազմաթիվ դեպքեր են եղել, երբ որ ընդդիմությանը ուղղված հասարակության այն անդամներին, որոնք որ չեն աջակցում Նիկոլ Փաշինյանին կամ քաղաքացիական պայմանագրին, բազմաթիվ այդպես վիրավորական արտահայտություններ, բռնության սպառնալիքներ, այդ անձինք բացահայտված չեն, այդ անձանց նկատմամբ որևէ կերպ հետապնդման ինչ որ գործընթաց մենք ոչ լսել ենք, ոչ էլ ականատես ենք եղել։ Հիմա նայեք այս համատեքստում, եթե այս վերջին օրինակը, հա, ին մոտ տպավորված թարմ օրինակը, Նիկոլ Փաշինյանի աջակից քաղաքացին տարիքով մի մարդ կոչ է անում, որ կաթողիկոսի գլուխը պիտի քարով կոտրել։ Ես օրինակ խնդրում եմ, որպես լրագրող, մի հատ հարցում անեք, տեսեք այդ գործի վերաբերյալ որևէ շարժ կա, որևէ քանրային քրեական հետապնդում կա կամ որևէ այսպես արդեն արագավարտված դատարան ուղարկված եւ մեղադրալի կարգավիճակ տրված որոշումներով, հա, համապատասխան իրավիճակ կա։ Այս համեմատության մեջ, երբ որ քաղաքացիները տեսնում են, որ օրինակ Նիկոլ Փաշինյանի աջակիցների կողմից հնչեցված բռնության սպառնալիքները, վիրավորանքներն ու հայհոյանքները չեն հետապնդվում, մարդկանց մոտ կարծիք է ձևավորվում եւ դա իրավաչափ կարծիք է իդեպ, որ իրենց էլ է կարելի։ Եվ իրենք էլ կարող են ասել, ու այդ դեպքով ես կմտաբերեմ, որ իշխանության որոշակի այսպես մերձ բաներ, լրատվամիջոցներ չասեմ, այդպես բլոգերական գործունեություն իրականացնող անձիկ սկսեցին այդ տարեց մարդու գործողությունները արդարացնել, որ տարիքով մարդ է եղել, իր խոսույթն է, իր մենթալիտետն է, իր գյուղացի մարդ է, իր արտահայտման ձևն է այդպես եւ այլն, հա։ Այս պարագայում մենք գործ ունենք ըստ էության երկակի արդարադատության, ստանդարտի արդարադատության հետ, եթե մենք սա կոչում ենք արդարադատություն եւ սա կոչում ենք հանցագործությունների կանխարգելման կամ բացահայտման գործընթաց։ Այստեղ է հարցը առաջանում, եթե խոսքի ազատություն, ապա բոլորի համար այդ ազատությունը պիտի ընկալելի լինի, թե ինչ ասել է խոսքի ազատություն, ինչպես պետք է այն դրսևորվի։ Ես հիմա կոնվենցիայի 10-րդ հոդվածով վերամբարձ վկայակոչումներ չեմ անի, որովհետև այս իշխանությունը արդեն վաղուց սպառել է այդ հնարավորությունը, որ մենք եվրոպական դատարանի կամ եվրոպական կոնվենցիայի կարգավորումներով վկայակոչումներ անենք, իրենք էլ ասեն հա, շատ ամեն ինչ շատ լավ է, շատ նորմալ է, եթե դուք կոնվենցիա եք վկայակոչում, մենք այլևս այս գործողությունները չենք կատարել։ Այս քաղաքական ռեպրեսիաները նաև այսպես վախի մթնոլորտ, հա, ձևավորելու էլեմենտներ են պարունակում։ Հատուկ ընտրություններից առաջ։ Այո, հատուկ ընտրություն, ինչու՞ չէ, հատուկ ընտրություններից առաջ եւ լավ կլիներ, որ քննչական կոմիտեն դատախազությունը ոստիկանությունը այս երկրում վխտացող, հա, ամենօրյա ռեժիմով այսպես առանձնապես ծանր հանցագործությունների բացահայտման, կանխարգելման եւ հետագայում համապատասխան քրեաիրավական գործընթացներին հետևեին, բայց մենք փաստորեն գործ ունենք Facebook-յան կամ այլ սոցիալական հարթակների կոմենտները գրաքննելով, պատկերացնեք ինչքան ռեսուրս է պետք, որ մտնես այդ մարդու էջ, սկսես նրա մի տարվա, երկու տարվա վաղեմությամբ ինչ որտեղ գրած միտքը կամ կոմենտը վերհանես ու այդ մարդուն հետապնդես, պատկերացնեք ինչքան ռեսուրս, ժամանակ ու միջոցներ է ծախսվում պետական բյուջեից, որ այդ գործողությունները կատարվեն։ Բայց ինչ բնույթի
հա գրառումներ են հիմնականում լինում, որ քրեական հետապնդում։ Նայեք, ես օրինակի համար ասեմ, այդ նույն բնույթի ինչը հնչել է կաթողիկոսի հասցեին, ավել բան չասեմ, հա, մոտավորապես նույն բնույթի։ Բայց այդ մարդն ասում է, եթե նրան կարելի է, ու բացում է հերթով ցույց է տալիս երևի մի 100-ից ավել բաներ էր, ինքը իրան հետազոտություններ էր անցկացրել, որ եթե այս ամեն ինչը կարելի է ի աջակցություն իշխանության եւ ի դեմ ընդդիմության, ապա ինչի պիտի նա խոսքի ազատության այդ ենթադրաբար բանից օգտվի, ինստիտուտից օգտվի, այդ խոսքի ազատություն հասկացությունից եւ հնարավորությունից օգտվի, իսկ ինքը պետք է քրեական հետապնդման ենթարկվի, որովհետեւ իշխանության չի աջակցում։ Հարց է տալիս մարդը, ու շատ իրավաչափ հարց է տալիս, որ ես օրինակ որպես մասնագետ չկարողացա այդ պատասխանը տալ, թե ինչու չեն հետապնդվում իրենից ավելի վաղ իր կողմից ուրեմն ճանաչված մարդիկ, որոնց ինքը ճանաչում է եւ գիտի, որ այդ մարդիկ իշխանության աջակիցներն են, գոյություն ունեն ֆիզիկապես եւ մշտապես այդպիսի արտահայտություններ են գրում ընդդիմության ուղված կամ հասարակության այն հատվածին, ովքեր իշխանություններին չեն աջակցում։ Ասում են, չի պետք է այդ մարդիկ ազատ կարծիքի, հա, ազատ խոսքի շրջանակում իրենց իրավունքը այդպես բռնազբոս իրացնեն, նու այս բնութագրիչները ես եմ տալիս իրավիճակը նկարագրելու համար, ասում են իրանք ինչի պիտի այդքան ազատ խոսեն, ամեն քայլափոխի ինչ ուզեն անեն, ինչ հայոյանք ասես տան, ինչ սպառնալիք ասես հնչեցնեն, բայց ես եթե Նիկոլ Փաշինյանները հնչեցնում սպառնալիքներ։ Իհարկե սպառնալիքներ է հնչեցնում, իհարկե հայոյանքներ է գրում, իհարկե անհոդաբաշխ, այսպես անհասկանալի ձևակերպումներ է անում, չգիտեմ, եթե երկրի իշխանության առաջի դեմքը կամ պատասխանատու անձինք, ովքեր նաև վարքագիծ են, հա, խոսքի եւ այլ վարվելակերպի վարքագիծ պետք է թելադրեն եւ նրանց նիստուկացը ըստ էության օրինակելի պիտի լինի հանրության համար, եթե մենք այդ վիճակը ունենք, ամենօրյա ռեժիմով մի բան կարդում ենք, այսպես շոկահարվում ենք, մտածում ենք, ոնց կարող է, հա, բարձր ամբիոնից կամ բարձրաստիճան պաշտոնյայից նման բան հնչել, զարմանալի չի, որ քաղաքացիներն էլ ենթագիտակցաբար դա ընդօրինակում են, բացարձակ զարմանալի չէ, այլ բան է, թե մենք որպես հասարակություն դրան ինչպես ենք արձագանքում։ Կա ինչ-որ սահմանում որն է բռնության կոչը, որ մարդը իմանա դրանից այն կողմ ինքը չի կարող այդ նման գրառումներ, դա բռնության կոչ է արդեն։ Ըստ էության վճռաբեկ դատանի նախադեպերով էլ, հա, այդ սահմանափակումները կա, որ այդ ֆիզիկական բռնության, հա, ինչ-որ վնաս պատճառելուն ուղղված, հա, գործողությունները, բայց այս դեպքում մենք ունենք տարանջատում, այլ բան է, որ դու ասում ես, ես դա պիտի անեմ, կամ ես ուրեմն դա արեցի, հա, արդեն, այլ բան է, որ ինչ-որ սենց վերացական, որ այս ինչ բանը պիտի արվի, դրա համար եմ ասում, ուղիղ օրինակը ես ձեզ բերեցի, այս բանը սենց պիտի արվի, որ ճիշտ լինի, հա, քաղաքացին, որ այդ տարեց մարդն ասել էր, որ պիտի քարը վերցնենք եւ դա ոչ թե կոչ է, դա բռնության հրապարակայնացում է տեղեկատվական տեխնոլոգիաներով, կոչն ուրիշ բան է, կոչը այն հասարակական լսարան ունեցող անձանց, օրինակ Միքայել Սիրբազյանի գործի դեպքում ցավոք հրապարակի գլխավոր խմբագիրը, հա, բերեք մենք իմացանք, որ այդ արարքը նաև իրեն է ինչ-որ առումով վերագրվելու չնայած վկայի կարգավիճակով էր հրավիրված։ Մի խոսքով այսպես քրեական օրենսգրքի հոդվածները իրենց կողմից իմ գնահատմամբ կիսա մեկնաբանված վիճակում ինչ-որ արարք երկնելով վերագրում են այն անձանց, ովքեր որ իշխանահաճո չեն։ Գնալով կշատանա նման դեպքեր ստատիկին։ Ես կարծում եմ, հա, դրա համար ուշադիր պիտի լինենք քաղաքացիների, առհասարակ ես խորհուրդ եմ տալիս քաղաքացիներին իրենց խոսքը վերաձևակերպել, որտեվ հայերենը գեղեցիկ լեզու է, հայերենը պերճախոս լեզու է, հարուստ հոմանիշներով լեզու է, հետևաբար կարելի է կարծիքն արտահայտել առանց այնպիսի բառային հավելումների, որոնք հետո կասկած կառաջացնեն,
Բայց ցավոք սրտի հասարակության ոչ բոլոր անդամներն են, ասենք, մեզպես պերճախոս, հա, նկատի ունեմ լրագրողական հանրությունը, փաստաբանական հանրությունը, այդ պերճախոսությունը ոչ բոլորին է տրված եւ բոլորն էլ իրավունք ունեն ազատ իրենց գնահատողական դատողությունը անելու։ Այստեղ ընդվզումը եւ խոսքի ազատության հետ զուգահեռների անցկացումը երկակի ստանդարտն է։ Ինչու մի դեպքում ընդհանրապես որևէ կերպ արձագանք չի տրվում, բացասական իմաստով նույնիսկ արդարացվում է բռնության հրապարակայնությունը, մյուս դեպքում, ասենք, այդ արտահայտությանը մոտ խոսույթը դառնում է քրեական հետապնդման առարկա, դառնում է խափանման միջոցի կիրառման հիմք, կոչը դե քրեական օրենսգրքի 422 հոդվածով դա, ինչպես նշեցի, Միքայել Սրբազանյանին եւ նաև այս դեպքում արդեն Տիկին Օհանյանին վերագրվող արարքներին է վերաբերում, այստեղ իշխանություն զավթելու կոչ, սահմանադրական կարգը տապալելու կոչի վերաբերյալ սահմանադրական դատարանը վաղուց արդեն իր դիրքորոշումը արտահայտել է, թե ինչ ասել է կոչ։ Եթե մենք խոսում ենք իշխանության զավթման կամ սահմանադրական կարգի տապալման կոչի մասին, ապա դա պիտի լինի հրավեր։ Այդ մարդու կոչով հավաքվեն մարդիկ եւ լսեն նրա ասածը եւ ինչ-որ գործողություն կատարեն։ Եթե դա չկա, արդեն դա ենթակա չի քրեական հետապնդում։ Իհարկե չի, դրանով է որ մենք Միքայել Սրբազանի պաշտպանության առաջին օրից դրա վրա ենք շեշտադրում։ Եվ այստեղ զավեշտը նաև նրանում է ու իմ համար անընդունելի իրավաբանության տակ քողարկվող ուրեմն գործողությունը դատախազության, որ այդ տեսանյութի կապակցությամբ դատախազությունը արդեն մեկ անգամ իր վերաբերմունքը արտահայտել էր, ասել էր, որ այստեղ կոչ չկա, հետո գլխավոր դատախազն ասում է, չէ, մենք դա նոր լույսի ներքո ենք դիտարկում։ Այսինքն անցնելով կրկնակի դատվելու արգելքի սկզբունքի վրայով մենք ունենք նոր սկզբունք, այն է գլխավոր դատախազի նոր լույսի ներքո հրապարակած սկզբունքը։ Այդ ճակերտների մեջ եմ ասում, այդպես սկզբունք չկա, էլի, իրավաբանության մեջ։ Իսկ ինչ վերաբերում է բռնության սպառնալիքին, ապա սա հասարակության անվտանգության դեմ ուղղված հանցագործություն է եւ այստեղ արդեն այդ կոմենտների մակարդակում հնարավոր է բռնության սպառնալիքը գնահատել։ Նայեք, ես կրկին անգամ շեշտում եմ, ես դեմ եմ ցանկացած բռնության, վիրավորանքի, սպառնալիքի, կոչի հակաիրավական կոչ, որտեղ իրավական էլ է էլի լինում, ցանկացած հակաիրավական գործողության ես եւ բազմահազարանոց իմ գործընկերները հաստատապես կասեն, որ դեմ են։ Այլ բան է, թե դա ինչպես է որակվում։ Ինչպես է զուգահեռվում, մենք համակցության մեջ պիտի նայենք այդ ամենը, չենք կարող ասել, այ կոմենտը գրեց, ուրեմն ինքը պիտի դատվի։ Եթե 1000 հոգի նույն բանը անում է ու դա խոսքի ազատությունն է դիտարկվում իշխանական աջակցության պայմաններում, որովհետև այդ մարդը պարզում է, որ աջակցում է իշխանության ներկայացուցիչներին, մյուս պարագայում ընդդիմադիրներին աջակցողը եւ իշխանության քննադատողը, որը նույն բառամթերքն է օգտագործում, չի կարող երկակի ստանդարտով քրեական հետապնդման ենթարկվել։ Որտեվ այն դեպքը ավելի վաղ է եղել, քաղաքացու մոտ ենթագիտակցորեն ձևավորվել է, որ դա խոսքի ազատությունն է։ Նրանք ազատ խոսում են, ինքն էլ կարող է խոսել ու պարտավոր չի քաղաքացին ունենալ այնքան բարձր իրավագիտակցություն, որ այդ հանցակազմերի եւ ասենք հանցակազմի օբյեկտիվ կողմի գործողությունները իրարից տարանջատի։ Բացարձակապես բնավ դրա ոչ կարիքը կա, ոչ անհրաժեշտությունը։ Տիկին Ֆարմանյան, ըստ ձեզ իշխանությունը ինչ-որ մտավախություն ունի, որ փորձում է սահմանափակել խոսքի ազատությունը։ Այդ խոսքից վախենում է մարդկանց իշխանությունը ըստ ձեզ։ Իհարկե վախենում է, բացահայտ վախենում է։ Եթե խոսքից վախեցող չլիներ կոնկրետ Նիկոլ Փաշինյանը, քաղաքացու հետ այդպեսի չանա, հա, այդպես ենք, չէ՞, մենք ասում մեր առօրյա խոսակցության մեջ, այսինքն լեզվակռվի չէր մտնի։ Դուք պատկերացրեք ինչ տեսարան է, մարդը խոսում է, հետ հակադրվում է, հա, ձեր այդ գերազանցություն Փաշինյանին, հետո պտտվում է, որոշում է, որ չէ, ինքը պիտի շարունակի ու վերադառնում սկսում է
հանրային ծառայողի վարքի հետ առնչություն չունեցող իրավիճակ։ Հանրային ծառայողը պիտի գիտակցի, որ իրանից դժգոհ քաղաքացիներ էլ կլինեն։ Իհարկե վախենում է խոսքից։ Խոսքից են վախենում։ Լրագրողը, նախկին լրագրողը սահմանափակում է լրագրողական գործունեության ուրեմն վիճակը, հա, Հայաստանում վախեցնելով, ասենք, փորձելով վախեցնել Արմինե Օհանյանի նման հայտնի լրագրողի ծիծաղելի է, իհարկե Տիկին Օհանյանը, այսպես ասած, մեր սատարումի, հա, կարիքը չունի, որովհետև ինքն է շատ այսպես սուր ուղղամիտ խոսքի մշտապես կրողը եղել, բայց այնուամենայնիվ, եթե մենք այդ համատեքստում ենք գնահատում այս իրավիճակը, ապա իհարկե վախենում է խոսքից, վախենում է մեր այսօր շատ կազմակերպված ու շատ արդեն լուրջ գործիքակազմ կիրառող լրագրողական հանրությունից։ Ես միշտ չի որ, հա, եւ փաստաբանության մեջ կան թերություններ, եւ լրագրողական հանրության մեջ նույնիսկ երբեմն ձևակերպումներ կան, որ ես եմ ինքս անհաշտ, չնայած լրիվ ընդդիմադիր հայացքներ ունենալու, որ այ չէր կարելի այս հարցը հնչեցնել, բայց դրանք այսպես ոչ միշտ կրկնվող են։ Ընդհանուր առմամբ լրագրողական հանրության վերաբերմունքը բավականին այսպես առողջ է այս գործընթացների եւ ես որպես փաստաբան միայն մի բան կարող եմ ասել, դուք շատ հուսալի գործընկերներ եք մեր իրավական պայքարում։ Հիմա սրանք հանցակազմեր են, որոնք որ օգտագործվում են հասարակության ձայնը լրացնելու կամ այդ վոլյումը իջացնելու համար։ Եվ ինչը կարող է այս ամեն ինչի թեմա առնել Տիկին Ֆարմանյան։ Չգիտեմ, որ միջազգային կառույցների կոչ, չնայած գիտենք, որ կոչերն էլ արդեն այդպես ազդեցություն չեն գործում, եթե լինի կոչ, էլի ինչը կարող է։ Ոչ մի միջազգային հանրության կոչ իրենց չի կարող կանգնեցնել, որտեղ այդպիսի կոչերը նույնիսկ նախադինքի մակարդակի հաստատոնակ օրինակ բերեմ Եվրոպայի իրավաբանների եւ փաստաբանների միությունը, որը հսկայական հեղինակություն ունեցող միջազգային կազմակերպություն է, Վենետիկյան հանձնաժողովը, մի պարզ օրինակով ասել էին, որ չի կարելի փաստաբաններին ավելացված արժեքի հարկով հարկել, ու դա պետության ուղիղ միջամտությունն է իրավապաշտպանությանը։ Ինչ եղավ, ձայն բարբառով, ոչինչ չեղավ։ Էլի Վենետիկյան հանձնաժողովը, հա, քաղաքապետարյալներին մի խոսքով մենք բազմաթիվ իրավական կառույցների միջազգային եւ վերաբերմունք ունենք եւ բացասական ու նաեւ իջնում է մեր իրավական հեղինակությունը միջազգային հանրությունում։ Այստեղ ուղղակի մի հատ շատ լուրջ քաղաքական արգելակ կա, քաղաքական բան կա, պրեսինգ կա, որ միջազգային հանրությանը մեր իշխանությունները ցույց են տալի, որ մեր հասարակությունը բանա, հա, ճիշտ ուղեծրով չի գնում, եկեղեցին գործակալ է, իրանց դեմ խոսացողը գործակալ է, ու մի խոսքով ստե ինչ որ բոլոր գործակալներն են, ով իրենց բարևին ասմաս տեսություն, ուրեմն գործակալ է։ Սա անընդունելի բան է, երկրի ղեկավարը գնա ու քո ազգային հենասյուներից մեկի հայ առաքելական Սուրբ եկեղեցու մասին ակնհայտ իրականության չհամապատասխանող տեղեկություններ հրապարակի, վերկանան ծափ տան։ Հիշեցնենք, որ ոչ վաղանցյալում Սաակաշվիլին էլ էին ծափ տալիս, զուգահեռները հիշեցի էլի։ Այնպես որ մենք միջազգային հանրությանը այս բան չեն կարող ապավինել, որովհետև եթե միջազգային գործընկերներ ասում են, որ գալու են Հայաստան, աջակցելու են ընտրություններին, որովհետև ինչ որ հիբրիդային պատերազմ պիտի կանխեն, այս անհասկանալի իրավիճակում հասկանալ, թե իրենք ինչ կոչերով ինչպես են զսպելու այս քաղաքական ռեպրեսիաները, որոնք մտել են իրավաբանություն, իհարկե անհեռանկար եւ անբովանդակ զրույց է այս պահին, դա տեղի չի ունենալու։ Ինչ պիտի լինի, մենք որպես հասարակություն այս ամեն ինչը պիտի վերանայենք եւ մենք մեր դիրքորոշումով, մեր արդարացի դիրքորոշումով պիտի պահանջենք օրենքի գերակայություն։ Եթե հասնենք մինչև
հունիսի 7, եթե այս տարածաշրջանում գիտեք տուրբուլենտության վիճակ է եւ ամեն պահի կարող է այնպիսի վերադասավորումներ լինեն, Աստված մի արածցե, որ մենք նույնիսկ դրա մասին չկարողանանք կանխատեսել, այսինքն մեր անվտանգային համակարգը իմ գնահատմամբ բերվել է այն մակարդակի, որ մենք ամեն պահի վտանգված ենք։ Եվ կարող եմ, եթե հասնենք հունիսի 7, մենք իհարկե պետք է ճիշտ ընտրություն կատարենք։